Նորիկներ կանեմ, պարոն վարչապետ, օպերայի այգու այգուն հարակից տարածքում ապամոնտաժումը բազմաթիվ շահարկումների առիթանցացավ, նաև քաղաքական անգամ ընդհատեքստերով, որ եւ սոցիալական ցանցերում եւ մամուլում դա լայնորեն լուսաբանվեց, ավելի լայնորեն, քան Արցախում միստը։ Հիմա որպեսզի այդպիսի շահարկումները հետագայում չլինեն, երևանցիներին հետաքրքրում է իսկապես կանանց տարածքների վերադարձը իրեն, ես կուզեի իմանալ, հնարավոր չէ ավելի տևական եւ հայեցակարգային մոտեցմամբ այդ խնդրին նայել, ասենք հետագայում ՕԱԿԶ-ի այգում էլ, եթե այդպիսի բաներ կատարվեն, նույն շահարկումները չլինելու համար, հրապարակել ճանապարհային քարտ այս ամիսներով, ցույց տալով այնտեղ, թե ասենք հատկապես որ տարածքներն են, որոնք խանգարում են կամ զարթվել են կանաչ տարածքներից, այսինքն ավելի հայեցակարգային մոտեցում ցույց տալ, որը թափանցիկության առումով շատ կարևոր կլինի եւ շատ փոքրիկ ճշտուկ խնդրեի Արցախի հարցի հետ կապված հարցի դառանձին բաց մնաց իմ կարծիքով, եթե Ալիևը եւ Ադրբեջանը ընդհատ ասում են ձեր միտրույթը չեն ընդունում հենց նախապես, թե Արցախի հարց վերադարձը ձևաչափի փոփոխություն է, այդ դեպքում հետագայում, եթե դա հնարավոր չեղավ, այդ անընդհատ ձեզ այդ հակապաստարկը բերվեց եւ Մինսկի խումբն էլ պաշտպանեց այդ հակապաստարկը, դուք շարունակել եք պնդել այդ տեսակետը։ Շնորհակալություն։ Թափանցիկության առումով ես գիտեք, էլի ուզում եմ, մենք մի, ես բազմից խոսել եմ, չէ՞, որ մենք պետք է դուրս գանք այն ընկալումներից, որ երկրում բոլոր հարցերը լուծում է վարչապետը։ Հիմա օրինակ այդ ձեր նշած խնդիրը Երևանի քաղաքապետարանի իրավարության ոլորտում գտնվող հարց է, եւ ես համոզված եմ, որ այդ գործողության մեջ որևէ կողմնապահություն, որևէ շահադիտականություն, որևէ քաղաքական ենթարկվեց չկա։ Եթե ես տեսնեմ, որ այդ պրոցեսում այդպիսի դրսևորումներ են հայտարարելիս, ես իմ գործողությունները կանեմ, ես իմ տեսակետը կասեմ, ես իմ ազդեցության հնարավորություններ կօգտագործեմ։ Իսկ ընդհանուր առմամբ ես ուզում եմ, մենք բոլորս հիշենք, էլի, այդ օպերայի տարածքում, որ այդ ամեն ինչը տեղի էր ունենում։ Մենք չենք հիշում այդ ժամանակ ինչեր էր տեղի ունենում։ Եկեք բացենք այդ ժամանակվա մամուլը, ինչ էր կատարվում, մարդիկ ցույցեր էին անում։ Այսինքն այդ բոլորին պարզ էր, թե այդտեղ մենք նորմալ ենք համարում օպերայի տարածքում 90,000 դրամով տարածքներ վարձակալել։ Ես դա իմիջիալոց լրատվամիջոցներից եմ լսել եւ մարդկանցից եմ լսել։ Այսինքն մենք նորմալ ենք համարում, այդ ովքեր են։ Այդ ովքեր են, որ այսինքն ուզում են ասել, որ օրինակ որ կարող էր բացի մատների կեսի վրա հաշված որևէ մարդ կարող էր օպերայի տարածքում 90,000 դրամով տարածք վերցնել։ Բայց ինչի՞ չեն մտածում, եկեք մի հատ վերահաշվարկ անենք, տեսնենք դրա օբյեկտիվ գինը ինչքան է, քանի տարի օգտագործել են, այդ գումարը թող վերադարձնեն պետական բյուջե։ Այսպիսի թեմա կարող է լինել, թե չի կարող լինել։ Իսկ ընդհանուր առմամբ ինձ համար կապ չունի ՕԱԿԶ-ի զբոսայգում, թե որ զբոսայգում։ Եթե կա, ես համոզված եմ բոլոր այն դեպքերում, երբ որ քաղաքապետարանը կունենա իրավական հիմք տարածքը վերադարձնել երևանցիներին, նա դա կանի։ Բայց ես ձեզ քաղաքական առումով ուրիշ բան եմ ուզում ասել։ Օրինակ, մենք ունեինք մի շարք ներդրումային առաջարկներ շատ ծավալուն կապված Դալմայի այգիների հետ։ Եվ երբ որ ես տեսա, որ անընդհատ շատ լուրջ այդ տեղի նկատմամբ տարածքները հետաքրքրություններ են լինում ներդրումային, ես Երևանի քաղաքապետին եւ բնապահպանության նախարարին գրություն գրեցի, որ այդ տարածքներում պետք է բացառել որևէ շինարարություն, եւ դա պետք է բացի այն ընդդեմ կտորներ կան, որ սեփականաշնորհված շնորված են, դա շատ մեծ պատմություն է, բայց կա մի հսկայական տարածք, որը հանրային է, եւ այդ տարածքներում պետք է իրականացվեն բարեկարգման աշխատանքներ, եւ այդտեղ պետք է լինի հնարավորինս բնական վիճակի մոտ քաղաքային այգի, եթե ինչ-որ այլ նպատակներ այդ տարածքը չունի։ Այսինքն այն, որ մենք պետք է այսպիսի քաղաքականություն վարենք եւ բոլոր հնարավոր տեղերում կանաչ տարածքները վերականգնենք, դա ինձ համար ակնհայտ է, եւ դա եղել է որպես Երևանի քաղաքապետի տեխնացույմ նախընտրական ծրագրում, դա եղել է նաեւ Իմ քայլը դաշինքի նախընտրական ծրագրում, եւ այդ պրոցեսը պետք է լինի։
իսկ այնտեղ որտեղ օրինականության հետ կապված խնդիրներ կան, իհարկե պետքա բոլորի իրավունքները պահպանվի եւ պաշտպանվի, այնտեղ չի կարող լինել այլ մոդել։ Հա, Արցախի հարց հետ կապված։ Գիտեք, ամենատարնակ մեկնաբանությունը եւ սկալ մեկնաբանությունը, որ արվում է այդ թեմայի վերաբերյալ, ասում են, որ սա բանակցային ձևաչափի փոփոխության առաջարկը։ Մենա կարելի է չի ասում։ Հայաստանում էլ կա մարդիկ, որ ասում են։ Եվ ես ուզում եմ հստակ արձանագրել, որ դա բանակցային ֆորմատի փոփոխության առաջարկ չի, դա բանակցային ֆորմատի վերականգնման առաջարկ։ Եվ որպես իմ ասածը մեր կապարանոց չնչի, ես ուզում եմ ձեզ մեկ երկու փաստ ներկայացնել։ Փաստ առաջին, երբ որ Մինսկի խումբը ձևավորվել է 1992 թվականին, հրավիրյալների թվում, հրավիրյալ պոտենցիալ մասնակիցների թվում Եվրոպայում անվտանգության և խաղաղության հանձնաժողովի ընդունած փաստաթղթում, որը հետագայում վերանվանվեց ԵԱՀԿ, այնտեղ հստակ ընդգծված է եղել, որ Լեռնային Ղարաբաղի ընտրված և այլ ներկայացուցիչներ հրավիրվելու են համաժողովին որպես շահագրգիռ կողմեր։ Սա ընդհանրապես բանակցային գործընթացի դեռ սաղմնային վիճակն է։ Հաջորդը 1994 թվականի մայիսի հրադադարի պայմանագիրը կնքել է երեք կողմ։ Եվ այդ հրադադարի պայմանագրում, որը կնքվել է Ադրբեջանի պաշտպանության նախարար Մամեդովի, Հայաստանի պաշտպանության նախարար Սարգսյանի և ԼՂՀ բանակի հրամանատար Բաբայանի կողմից, շատ հստակ գրված է, այս այդ տեքստային ձեռքի քարտը, որ ստորագրում են противоборствующие стороны, այսինքն հակամարտող կողմերը։ Այսինքն Ադրբեջանի պաշտպանության նախարարը ստորագրել է թուղթ Հայաստանի պաշտպանության նախարարի և Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի հրամանատարի հետ։ Իմիջիալս ասեմ, երբ որ ես վարչապետ ընտրվելուց հետո, չգիտեմ, մի հարցազրույցում կամ ելույթում ասել էի, որ հակամարտության կողմերը Ղարաբաղն են, Ադրբեջանը և Հայաստանը, հանրապետականները մի այնպիսի աղմուկ էին բարձրացրել, մինչդեռ փաստաթուղթը, իրենք ասում են, ոնց Հայաստանը, ոնց է հակամարտության կողմ, մինչդեռ փաստաթուղթը, որտեղ հստակ գրված է, որ Հայաստանը հակամարտության կողմ, ստորագրել է իրենց կուսակցության ղեկավարը։ Հաջորդը, ՝ 1994 թվականի դեկտեմբերի 21-ին ընդունվեց ԵԱՀԿ Բուդապեշտի գագաթաժողովի հռչակագիրը, որի երկրորդ գլխի ենթաբաժիններից մեկը նվիրված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության։ Եվ այդ պարբերությունում ասվում է, որ անգլերեն են մեջ բերում, «The participating states welcomed the confirmation by the parties to the conflict of the ceasefire agreement of 12 May 1994. I think այսինքն ԵԱՀԿ-ն ընդունել է, որ այս փաստաթուղթը ընդունել է որպես իր գործողությունների հիմք, որտեղ նշված է հակամարտության երրորդ կողմը։ Հաջորդ, սա մեկը մյուսի վրա պետք է շարունակել գենետիկ, այսինքն զարգացումն է պրոցեսի։ Հաջորդը, Բուդապեշտի փաստաթղթին հաջորդեց ԵԱՀԿ գործող նախագահ պարոն Լազլո Կովաչի ամփոփումը։ Այդ փաստաթուղթը ԵԱՀԿ ավագ խորհրդի 1995 թվականի մարտի 31-ին Պրահայում կայացած հանդիպման արդյունքների գործող նախագահի ամփոփումն էր։ Եվ այդ պարբերության մեջ ասվում է հետևյալը.
ՀՀԿ-ի գործող նախագահը այդ ամփոփման մեջ վերահաստատել է հակամարտության կարգավիճակի վերաբերյալ ՀՀԿ-ի նախորդ որոշումները, այն է հակամարտության կողմ հանդիսացող երկու պետությունների և հակամարտության այլ կողմի փակագծերում Լեռնային Ղարաբաղի մասնակցությունը բանակցային ողջ գործընթացում և Մինսկի համաժողովում։ Այսինքն այս է բանակցային ֆորմատը, որը միջազգայնորեն համաձայնեցվել է և ճանաչվել է, և հետևաբար նրանք, ովքեր ասում են, որ իմ ասածը նշանակում է բանակցային ֆորմատի փոփոխություն, լավ տեղեկացված չեն բանակցային ֆորմատի մասին։ Ես փուլում կարծում եմ այսքանը բավարար է մեկնաբանել, որտեղ էլի բաներ կասելու սրա մասին, ինչպես եղավ, որ Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս եկավ, ով արեց դա, դե բոլորս էլ դա գիտեն, չասենք ու մասին ախոսքը, չնայած բոլորս էլ հասկանում են,